Արև Հայրջան, ովքեր որ չեն կարողացել մասնակցել, ձեր ցավն էլ տանենք։ Ճիշտ ասած, որտեղ էստեղ հավաքվածները ներկայացնում էին մեր ազգի մեծամասնությունը, ես համոզված եմ։ Ինչպես որ փորձում էին որակավորել, հա, դավաճաններն են էստեղ հավաքվում, հիմա նրանք պետք է գետինը մտնեն, որտեղ հավաքվածների 90%-ը Արցախը եւ մեր հայրենիքի մնացած գերեվարված տարածքները ազատագրած մարդիկ էին։ Վիրավորները նույնիսկ, որ այսօրվա համար իրենց անկողնուց վեր էին կացել եւ եկել հասել էին այնտեղ։ Մի կին մոտեցավ ինձ, առաջին կին ազատամարտիկը, միակ կին ազատամարտիկը, որ առաջին կարգի հաշմանդամ է, բժիշկ եղել ֆրոնտում, ասեց, արդեն շատ երկար ժամանակ է, ես չեմ քայլել, բայց որ լսեցի ես կոչը, ես եկա այստեղ, որովհետև տեսա, թե ինչպես իմ հասակին մի քանի կանայք փորձում են որակավորել մեր նմաններին որպես դավաճաններ։ Շնորհակալ եմ, խոնարհվում եմ այդ կնոջ առաջ։ Եկել էին ազատամարտում եւ իհարկե ապրիլյան պատերազմում զոհված մեր երեխաների ծնողներ, դուք նրանց էիք դավաճան անվանում։ Այդ թե ու մեկ դուք դավաճան անվանում։ Եթե ինձ միայն ասեիք, ես այդքան չէի վրթովի, բայց որ այդ մարդկանց դավաճան եք ասում, դուք պետք է որ գետինը մտնեք միայն ամոթից, այդքանը ասեմ։ Եվ մի հոց բազմություն մոտ 500 հոգի, այս բավականին ցուրտ, բայց շատ հաճելի եղանակին շարժում են ոտքով, եւ մենք անմարկարակից վառել ենք ջահը, այդ ջահով հիմա մենք ծիծեռնակաբերդում վառել ենք ջահը, որտեղ մեր արյունները այդ կրակով մենք միացրեցինք, տանում ենք այդ ջահը դեպի Եռաբլուր։ Ասեմ, որ նաև հանդես եկան շատ, բացահայտվեցին շատ այսպես կոչված սուտի հարենասերներ, հա, օրակարգը սուտ համարելով եւ այլն, մենք հասկացանք, թե ով ում համար է աշխատում, դա էլ է շատ կարևոր մեր համար։ Դրա համար այս հայ հավաքները կլինեն շահունակական եւ կլինեն միայն ազգային հարցերով։ Քաղաքականությունը կթողեն կոստյումավորներին, մենք կհավաքվենք, մեր հարցերը կլուծենք, երբ որ կտեսնենք, որ կոստյումավորները համահանում ենք, այդ հարցերը կլուծենք, համոզված եղեք։ Ես սա վստահ եմ ասում, ես վճռականությունը այս տղաների, այս ֆիդայների, այս ազատամարտիկների, այս մարդկանց, այս հայերի, մաքուր հայերի վճռականությունը տեսնելով հիմա արդեն համոզված եմ ասում, ես ուրախ եմ, որ մարդիկ չկճվեցին, չլսեցին այդ սադրանքներին եւ ուղղակի եկան ու մասնակցեցին մեր այսօրվա այս ակցիային։ Մենք մոտավորապես մի ժամ ունենք քայլելու մինչեւ Եռաբլուր։ Եռաբլուրում նույնպես շատ գեղեցիկ մի այսպիսի արարողություն ունենք, երթում ենք տալու մեր տղաների շիրիմների առաջ, երթվելու ենք, որ նրանց արյունով նեցված հողը այլևս երբեք ոչ մի օտարի եւ նա մանավան թուրքի ոտքի կոխան չի լինելու, ոչ դրսից, ոչ ներսից, ասեմ ձեզ, ոչ դրսից, ոչ ներսից։ Այսօր ինձ եկել են նաև ծառայող տղաներից մի քանիսը, ովքեր արձակուրտում են պայմանագրային, նրանք որովհետև ծառայող են, չուզեցին որ ելույթ ունենան, չնայած ես նրանց սիրով կտրամադրեի, բայց նրանք խնդրել էին իրենց ծառայակիցները, ովքեր այսօր կանգնած են այն սահմանին, ասեցին, որ իրենք համաչում են, որ իրանք այնտեղ կանգնած սահմանին այսպիսի խոսքեր են լսում, տարածք հանձնել, չգիտեմ, խաղաղություն եւ այլն եւ այլն, որովհետեւ նրանք այնտեղ զենքը գիտեն, ձերքին կանգնած գիտեն, ով է կանգնած նրանց առաջ եւ ինչ է նրանց դիմացը կանգնած ոսոֆի թշնամու ուխտադրուժ թուրքի մտադրությունը, եւ նրանք չեն վախենում, թուրքից, նրանք հասկանում են, որ միակ ձևը նրանց հարվածելու դա թիկունքից է։ Մենք էլ էստեղ թույլ չենք տա, որ թիկունքից մեր տղեկին խփեն, հավատացեք, ես հիմա ցույց կտամ, որ ինչ ոգևորությամբ մարդիկ քայլում են Մաշտոցի պողոտայով դեպի Իսակով, այնտեղից գնում ենք արդեն դեպի Եռաբլուր։ Thank you.
Մեկ ես է ձեզ եմ սիրում, բոլորիտ։ Մեքենայով արի։ Ռիսկով ենգե։ Դեսի չաս։ Զորո դինե։ Աշխատանք եմ ժամինի երկում են ես ակումում էլ, իր համար իմին աշխատանք եմ հայրս ալում։ Ես է բրանատական գել է բրընտանիքով գալու եք։ Շորակալ եմ, շատ շորակալ եմ։ Մենց ես էլ հետ էինք, բայքի աշխատանք եմ։ Մենք ես ավագտե դեր կլինի։ Մենք միշտ առաջի շարքում ենք։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրում եմ։ Կլինի, հայկական հարցերը շատ են, լե այնքան հարց ունենք ուտելու։ Հա։ Եղա, շնորհակալություն, ապրեք։ Ասելա, չէ՞։ Ասելա։ Հա։ Խոսաս լայվով։ Քիչ արդեն կարաս դառնա լայվը։ Ինչի տակով գնացին, լա, ոչ իչ։ Ասեմ, որ շատ կազմակերպած ու շատ կարգուկահանով անցավ, շնորհակալ ենք նաև մեր ոստիկաններից, որոնք իրենց հիմա էլ հենց հայ տեսնում եք մեր հետ միասին, մասնակցում են։ Ջա առաջում է, եթե սա։ Տեսեք, ոստիկանները մեր հետ միասին մասնակցում են, կարելի ասել, եւ ապահովում են մեր անվտանգությունը։ Օրակարգից ոչինչ չշեղվեցինք։ Մենք մեր խոսքի տերն ենք եւ այսուհետ էլ մեր խոսքի տերն ենք լինելու։ Եվ ասեմ ձեզ, նման հայահավաքները այ հիմա պաշտոնապես հայտարարում եմ, նման հայահավաքները ինչ հա, հա այնա մեզ ողջունում են, նաև աջակցում են, նաև պատշգամբներից տեսնում եք մեր արենակիցները, մարդիկ դրոշներ են կախել իրենց ուրեմն պատշգամբներից ի աջակցություն, այս ասեմ շատերը չեն կարողացել գալ, աշխատանքային օր եւ աշխատանքային ժամի հենց ավարտին էր նշանակված, ինչպես բազմիցս ասեցինք, քանի որ մենք սա առաջին հավաքն էր, հայ հավաքը, այսպես ասած հայերով հավաքվեցինք անպատրաստից եւ շատ լավ ստացվեց, կարեւորը տեսանք, որ անտարբեր չի մեր ազգը, ատեսեք դեպի հետև։ Ինչպես տեսնում եք,
Ինչպես տեսնում եք, նաև երթևեկության համար մենք մի գիծը բաց ենք թողել, նպատակ չունենք փողոց փակելու։ Դա միանշանակ պարալիզացնելով չի, էլի, ամեն ինչի համար պետք է փողոց փակենք։ Հասկացանք, որ ժամանակին պետք էր արեցինք եւ այլն, բայց հիմա ամեն մի հոգնիկ հարցով չի կարելի պարալիզացնել ամբողջ երկիր կամ ինչ-որ մեկ ուրիշի ազատ տեղաշարժման ուրեմն իրավունքի վրա։ Հա, ընդհատվեց, զանգ եկավ, մի հատ էլ ցույց տամ, հա, որ պատկերացում կազմեք։ Հա, տեսնում եք մեքենաները երրորդ գծով, մեքենաները գիծը ազատ են թողել, որ մարդիկ աշխատանքից շուշ են անում, մեկ օդանավակայան է գնում։ Ասեմ ձեզ, մարդիկ են եղել, որ ընդամենը մի քանի ժամով էին եկել, Մոսկվայից էին եկել, մարդիկ այն Լոս Անջելոսից են եկել, եւ ես գիտեմ, որ այսօր Լոս Անջելոսում մի խումբ հայեր նույնպես նույն ժամին ինչ որ մենք ստեղ ենք արել, այնտեղ ժամը 7-ին է, երեկոյան, այսպիսի ակցիա են անցկացնելու, եւ նաեւ ասեմ ձեզ, որ շատ քաղաքներում ուղակի հավաքվել են Սունգայիթի զոհերի հետ կապված փոքրիկ խմբերով, եւ նույնպես իրենց աջակցությունը հայտնեցին մեզ հեռախոսով եւ այլնով։ Ինչպես ասացի, արդեն նման հայահավաքները շարունակական բնույթ են գրելու, եւ մենք ազգային հարցերը առաջ ենք քաշելու անընդհատ մեջ, եւ թույլ չենք տալու որևէ ազգադավ ծրագիր, որ այդ ազգադավ ծրագիրը անցկացնեն, եթե կլինի այդպիսի ծրագրեր, թույլ չենք տալու ազգային շահերից չփոխող որևէ օրենք անցկացնեն, թույլ չենք տալու որպեսի Նիկոլի Ռեժիմին, այդ ձեռքի մեղա մի խոսքով, ասեմ ձեզ, ուրեմն շատ կարևոր է, որ ոչ թե այն նման կոչերով, իհարկե երիտասարդը իր կարծիքն է այդում, բայց այ մենք ցույց չտանք, որպեսի երբևէ որևէ ազգադավ ծրագիր, որևէ ազգադավ օրենք անցկացվի, որի տակից հետո չենք կարողանալ դուրս գանք։ Բա ցանկացած ազգային խնդիր բարձրացնելու ենք եւ ստիպելու ենք, պարտադրելու ենք, անկախ թե ով կլինի իշխանության, ովքեր կգան, ովքեր կգնան, ազգային խնդիրները այսուհետ բարձրացվելու են բարձր մակարդակով, արդա խորհրդարանական ուժ որպես հանդես են գալու այսպես ազգովի բոլոր տարբեր կառույցներ, չգիտեմ, հուսակցություններ եւ այլն, ովքեր որ իրոք ուզում են մասնակցեն մեր ազգի, ուրեմն, փրկության ծրագրին։ Իսկ ազգի փրկությունը նրա մեջ է, որ մենք այսօրվա օրակարգով սկսած, որ ոչ միայն ներսի, այլ դրսի աշխարհին ասենք, որ մենք այսօրվա գծված սահմանից ոչ մի թիզ չենք վախենում այդ բառից, չունենք ազելու։ Լավ, գլուխները շատ չտանեմ, լավ եղեք, դեռ շատ երկար ճանապարհ ունենք անցնելու, եթե առիթ լինի էլի խոսենք, համոզված եմ նկարողներ շատ կան, ես գնամ միանամ մեր առաջին շարքերում քայլողները, խնդրեցին, որ ես էլ մոտենամ, գնամ մոտենամ։